Բարև սիրելի քույրեր, եղբայրներ, Աստու անունով սկսում ենք այսօրվա մեր խոսքը։ Ուրեմն խոսքը հիմնված է Մարկոսի ավետարան 15-րդ գլուխ 37 և 38 համարները։ Ուրեմն այսպես է ասում Աստու խոսքը. Եվ Հիսուսը մեծ ձայն արձակեց և ոգին տվավ, և տաճարի վարակույրն երկու պատռվեցավ վերևից մինչև ցածը։ Ուրեմն տեսնենք Աստու խոսքը ինչ է ասում և ես ոնց է կատարվել, այսինքն այդ օրը, որ Հիսուսը խաչվեց, այդ պահին, որ արդեն իր հոգին ավանդեց, վարակույրը վերից վար պատրվեցավ, ես ինչ է նշանակում։ Եթե գհիշեք հինգ գտակարանի մեջ, ուրեմն այդ իրենց տաճարը երկ մասից էր բաղկացած ու իր այն սիրտը, այն սրբության սրբոցը վարակույր ուներ, որ այդ ուխտի տապանակը տեղ էր, և քահանան տարին մեկ անգամ կենդանիների արյունով գնում էր ներս, որպեսզի իր և իր ազգի մեղքերի թողության համար այդ արյունը թափում էր, որպեսզի թողություն գտնեն Աստուծո։ Ու նենց էր, որ մեղավոր մարդը չէր կարող ողջ մնար Աստու ներկայության մեջ, այդ քահանաները, որ մուտք էին գործում սրբության սրբոց, իրենց շորին զանգակ էր կախած և թել, որ եթե հանկարծ մեղավոր են լինում ու մահանում են, մեկ ուրիշը չէր կարող էր իրան բերել, այդ թելով իրան քաշում էին դուրս։ Հենց այդ էր, որ եթե հիշեք Զաքարիան, Հովանես Մկրտչի հայրը ուշացավ, երբ որ գնացել էր սրբության սրբոց, որ զոհ մատուցեր Աստուն, տեսան ուշանում է, դու մի ասի Աստված իր հետ խոսում է և ավետիք է տալի, որ Հովանես Մկրտիչը կծնվի ու տենց ինքը տենց համր դուս է գալիս, այսինքն այդ ուշացումը մարդիկ արդեն մտածում էին, որ արդեն մեղքի մեջ ինքը Աստված իրան զարգել է և մահացել է։ Ուրեմն այդպես մարդի մուտքը Աստու ներկայության մեջ մեղքի պատճառով մահ էր բերում իր համար, բայց Հիսուսը այն ժամանակ, որ խաչվեց, իր ոգին ավանդեց, ասում է այդ վարակույրը, որ մարդուն Աստու ներկայությունից բաժանում էր, վերին բար պատրվեցավ, երկու մասելա, այսինքն Հիսուսին հավատալով, իր արյան հավատալով, խաչին հավատալով, Աստու ներկայությունը մեզ համար էլ մահաբեր չի լինում, մենք կարող ենք, որ Աստու ներկայությունը Հիսուսի անունով մուտք գործենք, ինչու, որովհետև Հայրը արդեն Հիսուսին է տեսնում մեր վրա, երբ որ Հիսուսի արյունը հագնում ենք, Հիսուսի արյունը մեր վրա է գալի, Հայրը արդեն մեզի մեր վրա Հիսուսին է տեսնում, իր թողությունն է տեսնում, և մենք կարողանում ենք, որ Աստու մոտ մուտք գործենք, քաջաբար։ Ուրեմն այդ վարակույրի պատրվելը այդ է նշանակում, ու Հիսուսի հիմա տեսնենք ինքը իրան ոնց է ձևակերպում։ Ուրեմն Հովանու ավետարան 10-րդ գլուխ 1-ից մինչև 10 համարները կկարդամ համարները։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, ով որ դռնովը չի մտնում ոչխարների գավիթը, այլ ուրիշ կողմից է վեր ելնում, նա գող է և ավազակ, բայց դռնողը մտնողը ոչխարների հովիվ է, դռնապանը նրա համար բաց է անում և ոչխարները նրա ձայնը լսում են, և նա իր ոչխարներն իրենց անունովը կանչում է և նրանց դուրս է անում, և երբ որ իր ոչխարներին դուրս է անում, նրանց առաջից գնում է, և ոչխարները գնում են նրա հետև, որովհետև նրա ձայնը ճանաչում են, բայց օտարի հետևից չեն գնում, այլ նրանից փախչում են, որովհետև օտարների ձայնը չեն ճանաչում։ Այս առակը Հիսուսը ասեց նրանց, բայց նրանք չգիտեին, թե ինչ էր նա այն խոսում։ Հիսուսը դարձյալ նրանց ասեց, «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ես եմ ոչխարների դուռը, ամենքը, որ ինձանից առաջ եկան, գողեր են և ավազակներ և ոչխարներն էլ նրանք չլսեցին, ես եմ դուռը, եթե մեկն ինձանով ներս մտնե, կապրի և կմտնե, և դուրս կգա և արոտ կգտնե, գողը չի գալիս, բայց միայն, որ գողանա և սպանե և կորցնե, ես եկա, որ կյանք ունենան և էլ ավելին ունենան»։ Այստեղ Հիսուս իրան նմանեցնում է հովիվի և ժողովուրդին որպես ոչխարներ, ասմա ես բարի հովիվն եմ, դուք իմ ոչխարներն եք, հովիվը դուրից է ներս մտնում, ես եմ ոչխարների դուրը, ես եմ դուրը, և եմ, որ դուրից ներս չի մտնում գողը և ավազակ,
գայլա, այսինքն գալիս է որ ինչ անեք գործնի մերցնի կամ մեջտեղի ստանի։ Հենց այդ որ վերջում համարն էր, բայց ես եկամ որ դուք կյանք ունենաք։ Կյանք ունենանք, ոնց ունենանք։ Ես ասում եմ գալիս եմ, դուռն եմ, դուռը բացում եմ, իր մարմնով է դուռը բացավ մեզ համար։ Այսինքն այն ինչ որ իր խաչելության ժամանակ այդ վարակույրը պատրվեց, հիմա մեզ համար Հիսուսով են, որ մենք մուտք ենք գործում Աստու ներկայության մեջ։ Ասում եմ, եթե մեկը ինձանով ներս մտնե, կապրի։ Եթե մեկ Աստու մարմնով, Հիսուսով ներս մտնի Աստու ներկայության մեջ, կապրի, իր խաչով, իր արյունով ներս մտնի, կապրի, կմտնե եւ դուրս կգա եւ արոտ կգտնե։ Այսինքն մենք Աստուն ներկայությունը արդեն մեզ համար արգելված չի։ Մենք կարող ենք Հիսուսի խաչին ու արյանը հավատելով համարձակորեն մտնենք Աստու ներկայության մեջ եւ անգամներ, երբ որ աղոթում ենք, երբ որ Հիսուսի անունով աղոթում ենք, երբ որ Հիսուսի անունով մեր խկերի թողություն ենք խնդրում, երբ որ կարչում ենք Հիսուսից, մեր մեղքերը ներվում են, մենք անընդհատ Աստու մոտ ելումուտ ենք անում մեր աղոթների մեջ եւ Աստված մեր մեջ գործում է, մեզի ցույց է տալի մեր մեղքերը եւ մեզի բուժում է, մեզի նորոգում է։ Ասում եմ, արոտ կգտնեք։ Այն ինչ որ ոչխարները կարիք ունեն, որ հովիվը նստած, պատկերացրեք մենք սիրուն տենց կանաչ տեղ, հովիվը նստած, ոչխարները արածում են հանգիստ, ինչի, որովհետեւ իմանում են հովիվը տա, եթե գայլը գա, եթե գող կա, հովիվը իրենց կպաշտպանե, ու սիրունը տա հանգիստ, ուտում, խմում, տենց ապրում են, տենց այն ինչ որ մենք ոչխար կարիք ունի։ Հիմա տեսնենք, այս ինչ կապ ունի մարդու հետ։ Մարդն էլ նույն բանն է, Աստված այդպես է նմանացրել։ Այն մարդի արարչագործության, այն ձևը, որ Աստված մարդուն ստեղծել է, հենց այդ է պահանջում, ինչպես Աթամ եւ Եվան դրախտում, որ Աստու ներկայության մեջ հանգիստ ապրում էին, Աստու հետ շփվում էին, այդ մարդու իսկական իր ներքին փափագն է։ Եվ այդ է որ Աստված մեզի նմանացրել է, եւ այն մեր փափագը ի՞նչ է, այն փափագը, որ մարդու մեջ կա Աստու ներկայությունն է, Աստու հետ շփվելն է։ Ինչու՞, որտեղ Աստված մեզ սկզբից հենց այդ էր ստեղծել, բայց մեղքի պատճառով Աթամ ու Եվան դրախտից դուր շպրտվեցան, չէ՞։ Բայց մարդու իսկական այդ կառուցվածքը այդ է որ Աստու փափագն ունենա։ Ու ասում եմ, որ դու կարող ես ազատ ելումուտ անել, Աստու մեջ բանդարկություն, գերություն չկա, մարդին ազատ կամք է տվել Աստված, ասում եմ, կյանքն ու մահը դրել եմ առաջներդ, կյանքը ընտրեք օրհնություններով կամ մահը անեսներով, Աստված չի ստիպում, Աստված գերի չի դարձնում, բայց Սատանան գերի է դարձնում, երբ որ Աստուց հեռանում ենք, այդ մենք Սատանայի գերության մեջ, տեսնում եք, որ այս ճիշտ հակասում է այն բնության հետ, որ Աստված մարդու համար ստեղծել է։ Սատանային, որ Սատանան ինչ անում, մեզ բանդարկում է։ Աստված ասում է, դու կարող ես հանգիստ ելումուտ անել, բայց Սատանան մեզ բանդարկում է։ Բանդարկում է ինչերով, բանդարկում է վախով, մեղքով, տարբեր մոլություններով, չնայած ալկոհոլի կամ այդպես մեր նկարներ կամ թմրեցուցիչը դեղերով, տարբեր բաներ կա հիմա աշխարհում, վախով, մեղքով, ամենը այդրանք բերում է Սատանան մեզի բռնում է, գերի է դարձնում եւ չի թողնում, որ մենք այդանք Աստու ներկայության մեջ։ Մենք սկսում ենք իսկական դուռը, Աստու դուռը, ասում ես, դուռը իմ միջոցով արեք Աստու ներկայության մեջ, բայց երբ որ գերի ենք դառնում, էլ չենք կարողանում այդ տան։ Մեզի բռնում, պահում Աստու ծերու է պահում։ Ինչպես որ Աթամին ու Եվային դուր շպրտեցին դրախտից, մենք էլ հեռանում ենք Աստուց, եւ այդ հեռության մեջ աշխատում է Սատանան մեզի պահի։ Եվ մենք գերի ենք դառնում մեղքի։ Հովանես 14-րդ գլուխ 6-րդ համարը ասում է, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը, ոչ ոք չի գա հորը բացի ինձանով։ Միակ ճանապարհն է Հիսուսը, որ մենք կարող ենք ընտրենք։ Միակ դուռն է։ Մարդը գալիս է տարբեր դուռերով ման գալիս, Աստու դուռը թողած երթում են տարբեր դուռերի մեջ, հարստության դուռը, հպարտության, նախանձի, ինչ որ ձևով ուզում են իրանց այդ ներսի կարիքը, աստվածային կարիքը, որ մարդու էության մեջ է, ուզում են ուրիշ բաներով ագեսնեն։ Միշտ էլ իսկական դուռը Հիսուսն ասում է, ես եմ դուռը, ես եմ ճանապարհը, ես եմ ճշմարտությունը, ես եմ կյանքը։ Ու այդպես մենք այդմենք ուրիշ դուռեր ենք փնտրում։ Ուրեմն մենք պատմություն այս շաբաթ լսեցին, ինձ համար շատ հետաքրքիր էր։ Ուրեմն ասում եմ, երկու մարդ, մեկը քրիստոնյա, մեկը ուրիշ,
Ուրեմն անապատի մեջ գնում են, այնտեղ խոսում են բան, ուրեմն ես քրիստոնյան իմանում եմ, որ ես մեկը այնտեղ ուրիշ դուռ ման գալիս, մի խոսքով հասնում են, մի հատ ճանապարհը երկու մասի է բաժանվում, ու այնտեղ չեն իմանում, որ մեջ ճանապարհով գնան։ Նայում են, տեսնում են, դա մի հատ գերեզման կա, եւ մեկ էլ տեսնում են հեռվից, մի հատ մարդը ձիով գալիս է։ Ես քրիստոնյան թեքվում է այդ գերեզմանին, ասում է, ով գերեզմանի մեջ քնած մարդ, մենք որ մեջ ճանապարհով գնանք, ոչ մի ձայն։ Էլի նորից հարցնում է, ով գերեզմանի մեջ քնած մարդ, մենք որ մեջ ճանապարհով գնանք։ Ես իրա կողքի մարդ, ասում է, այբար գժվել ես, մեռածից ես հարցնում, էլ է մարդ է գալիս, կարծնենք։ Ասում է, հա, էդ է, մենք սաղին թողած, սաղ Հիսուսին թողած մեռածներից ենք հարցնում մեր ճանապարհը, մեր կյանքի ճանապարհը։ Այդ ամենք Հիսուս Քրիստոսին, կենթանի Աստուն թողած, այդ մենք գուշակներից ենք ասում, այդ մենք ես ինչ եմ անում, տարբեր ուրիշ միջոցներից ենք ուզում Աստուն փնտրենք ու Աստուն գտնենք։ Այդ է մեր սխալը, սիրելիներս։ Նա միակ ճանապարհն է։ Ինքը ասում է, ես եմ դուռը։ Ես եմ դուռը։ Մենք կենթանի Աստուն թողած մեռածների հետևից ենք ընկնում։ Մեռած բաները, որ մեզ տանում է դեպի գերություն, բայց Աստված մեզ կանչել է, որ մենք ազատության մեջ ապրենք։ Ամեն։ Ուրեմն Կողոսացիս առաջին գլուխ 13 համարը ասում է, որ փրկեց մեզ եւ խաղարի իշխանությունից փոխադրեց մեզ իր սիրելի որդու արքայության մեջ, որի ձեռով ունենք փրկություն նրա արյունով մեղքերի թողությունը։ Տեսեք, իր արյուն միջոցով մեզ ինչ անում, մեզ տեղափոխում է։ Ասում եմ, մեզ իր խավարի իշխանությունից փոխադրում է իր սիրելի որդու արքայության մեջ։ Այսինքն մենք օրինակ մենք սենյակից մենք մատ ուրիշ սենյակ ենք ուզում, այդտեղ դուռ կա մեջտեղը, չէ՞։ Այդ դուռը բացում մտնում են, կամ տունը դուռ ունի, չէ՞։ Տունը դուռը բաժանվում է դուրսից։ Մենք էլ երբ որ խավարի իշխանության մեջ ենք, Հիսուս է դուռն, այդ դուռը բացում ենք եւ մտնում ենք Աստու արքայության մեջ։ Էսենց ենք պատկերացում, սիրելիներս։ Ու մենք միակ ճանապարհը, որ ունենք Հիսուսի միջոցով է։ Հիսուսը ինչ է։ Հիսուս Աստու խոսքն էր, ասում է, խոսքն էր, որ մարմին ակավ։ Խոսքը, որ մարմին ակավ, Հիսուսն էր։ Հիմա Հիսուսն ասում է, ես դուռն եմ։ Ուրեմն պիտի դուռով անցնենք, որ մտնենք Աստու ներկայության մեջ։ Այդ խավարի արքայությունից ուզանանք ենք Աստու արքայության մեջ, պիտի Աստու խոսքով անցնենք, Հիսուսով անցնենք, Աստու խոսքը ապրենք եւ մեր մեջ գործի, որ կարողանանք Աստու արքայությունը մուտք գործենք։ Ճիշտ նմանում է, օրինակ, մենք մի հատ երկրից ուզանանք ուրիշ երկիր երթանք, չէ՞։ Պետք է պասպորտ ունենանք, որ կարողանանք երկրից դուրս երթանք։ Այդ պասպորտի մեջ ամեն մեր տվյալները կա։ Ուրեմն մենք էլ, երբ որ քրիստոնյա ենք դարձում, ապաշխարում ենք, հավատքի ենք գալիս, մկրտվում ենք եւ մի խոսքով Աստու արքայության մեջ գրանցվում ենք, չէ՞։ Արդեն ամեն ցանկությունը հայտնում ենք, որ մենք ուզում ենք, որ Աստու արքայության անդամ լինենք, Աստու մեջ բաժին ունենանք։ Բայց երբ որ երկրից երկիր են ուզում երթան, բացի պասպորտից, պետմեն, որ օթանավ նստեն, օրինակ զվարթնոցում, ինչ կա, տարբեր գեյթեր է կանցնում, տարբեր դուրեր են ասում, ստուգում են, որ վտանգավոր բան մենք մեր հետ չունենանք, երկացյա բան չունենանք, ծակող կտրող բաներ չունենանք, այսինքն հատուկ դարպասներ կա, չէ՞, որ մեջից անցնում ենք, որ եթե օրինակ մետաղյա բան կա մեզ հետ, այդ արդեն սկսում է ազդանշան տալ, որ օրինակ հրացան չունենանք, օրինակ դանակ չունենանք, ինչ-որ վտանգավոր բան չունենանք։ Հիմա նոր այդ գեյթի մեջ, եթե ուզում ենք անցնենք, եթե ձայն է տալի, ազդանշան է տալիս, հարցնում են, ասում են, հետ գնա, ինչ ունես քո հետ։ Մեկ էլ տեսնում ես, օ, ժամացույց ունես, օ, գոտի ունես, դրան բացում ես, հետո ինքը դադարկ է սերտում, չէ՞։ Որպեսի այդ վստահ լինեմ, որ դու քո հետ վտանգավոր բան չունես, անթույլատրելի բան չունես։ Նույնը նա Աստու խոսքը, մենք Աստու խոսքի մեջով անցնում ենք, որպեսի մեղ չունենանք, մեղ չունենան, որ կարողանան մաքուր ազատ եթան Աստու ներկայության մեջ։ Սիրելիներս, այս է ձևը։ Աստու խոսքը ամեն անգամ ազդանշան է տալի։ Մեզի սովորացնում է, մեկ-մեկ սովորացնում է, եւ մենք պետք է հնազանդվենք։ Ինչ որ Աստված մեզ հայտնում է, պետք է մենք հնազանդվենք եւ այդ դրանից հրաժարվենք։ Եվ որ կարողանանք Աստու մեջ ելումուտ անենք, որպեսզի կարողանանք հանգիստ տեղ գտնենք, հանգստություն գտնենք, Աստու արոտավայրում ապրենք։ Այդ է կարևորը։
Եվ տենց այդ ամեն մեկս պիտի այդ դուրը անցնենք, որ կարողանանք այդ սահմանը անցնենք, որ կարողանանք խավարից երթանք Աստու արկայության մեջ։ Այդ մեզ համար ինչպես աշխարհի կյանքում երկրից երկիր փոխելը այդ կանոններն ունի, այդ ձևերն ունի, Աստու արկայությունը մտկորտելն էլ իր ձևերն ունի, եւ մենք պիտի հնազանդվենք, եթե ուզում ենք որ մտնենք Աստու արկայության մեջ։ Այստեղ երկու բան է կատարվում։ Մենք ինչ պիտի անենք։ Մենք պիտի Աստու խոսքը կարդանք եւ գործադրենք։ Ուրեմն մեկ, առաջ պիտի կարդանք, հետո գործադրենք։ Կարդալը ո՞նչ է, որովհետեւ որ այդ երբ որ կարդում ենք, Աստված մեզ բացահայտում է մեզ համար։ Մեր մեղքերը մեզ համար է բացահայտում։ Մեր մեղքերը Աստուն չեն անակնկալի բերում։ Ինքը ամեն բան մեր մեջ տեսնում է։ Մենք ենք, որ մենք մեզ մեղավ անմեղ ենք համարում, եւ Աստված քիչ-քիչ կամաս-կամաս դանդաղ նրբորեն ամեն անգամ ինչ-որ բան է մեզ համար բացահայտում, որ մենք հրաժարվենք։ Երբ որ հրաժարվում ենք, արդեն մեկ այլ առաջ ենք երթում, մեկ այլ ավելին ենք մոտենում Աստուն, եւ տենց շարունակ մեր կյանքը այդ կրկնվում, այդ հոգեոր պայքարն է, որ մենք պիտի հնազանդվենք Աստու խոսքին ու առաջարժվենք։ Ինքը ասում է, ես դուրն եմ, Աստու խոսքը Հիսուսը մարմին ակավ, եւ ինքը դուրն է, եւ մենք պետք է դուրով անցնենք։ Հիմա տեսնենք, ինչ ձևի դուրեր կա։ Օրինակ դուրեր կա, մենք տարին մի անգամ էլ չենք բացում, տեն չոր մնում է։ Դուրեր կա, մենք օրինակ ամիսը մի անգամ, երկու անգամ, օրինակ խորդանոցների դուրեր, չէ՞, կարող է մի բան պետք ունենանք, այդ հանք բացենք, մի բան վերցնենք կամ բան։ Դուրեր կա, որ մենք ամեն օր ենք բացում, մենք մեր տան դուրը ամեն օր բացում ենք, չէ՞, ներս ու դուրս ենք անում։ Դուրեր կա, որ մենք ըսկի ընդհանրապես չենք բացում, օրինակ մեր բարեկամների դուրը, չէ՞, ուրեմն տարբեր դուրեր կա, բայց այդ դուրը երբ է ճիշտ աշխատում, անձայն աշխատում, օրինակ պատկերացրեք դուրը, որ չոր է այդ իր ծխնիները, ճռռտ են ձեն է տալիս, չէ՞, չոր է, չի աշխատում, մենք բերում ենք, յուղում ենք, որ այդ դուրը լավ գործի, չէ՞, ուրեմն Սուրբ Հոգին այդ յուղն է, որ գալիս է մեզ յուղում է, որ Աստու խոսքը, որ դուրն է, մենք կարողանանք կարդանք եւ հասկանանք, եւ ազատ հանգիստ այդ դուրը բացենք, ազատ հանգիստ ելումուտ անենք։ Ճիշտ է, սիրելիներս, այդ շատ կարևոր է, եւ մենք պիտի ամեն օր այդ դուրը բացենք, եթե չչորանում ա, այդ դուրը երբ որ բացում կողքում ենք, հանգիստ ներս ու դուրս ենք անում, բայց դուրը, որ տարին մի անգամ ա բացվում, ո՞նց կբացվի, կամ այն դուրը, որ մենակ հիվանդ ենք կամ մի բանի կարիք ունենք, ինչպես կբացվի, հարց ա, չէ՞, ուրեմն մենք ամեն օր Աստու Սուրբ Հոգու զորությամբ Աստու խոսքը պիտի կարդանք, ինքը մեզ համար բացահայտի, եւ այդ դուրը ներս մտնենք, եւ անընդհատ այդ մեր կյանքում կրկնվի։ Հիմա Աստված ինչ է ասում։ Մատթեոսի 6-րդ գլուխ 33 համար ասում է, սակայն առաջ Աստու արքայությունը եւ նրա արդարությունը խնդրեցեք, եւ այս ամենը կդրվի ձեզ։ Ամենը մեր նպատակը պիտի էլի որ մենք անցնենք, այդանք հասնենք Աստու արքայությանը։ Այսինքն այդ մեր նպատակը պիտի որոշենք ինչա։ Այսօր ես տանից դուրս եմ գալի, աննպատակո չեմ դուրս գալիս, չէ՞, տաքսի եմ կանչում, գալիս եմ բան, եղբայրակցություն։ Մենք էլ մեր կյանքը պիտի նպատակ ունենա, աննպատակ կյանքը մեզ ոչ մի տեղ չի տանի, ոչ մի լավ տեղ չի տանի, պետք է մենք որոշենք, որ մեր կյանքը ինչ նպատակ ունի, եւ եթե Աստու արքայությունն է, պիտի այդ ճանապարհով, որ Աստված մեզ ցույց է տվել, գնանք։ Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը, ոչ ոք չի գա հորը բացի ինձանով։ Եթե որոշել ենք, որ Աստու արքայություն մուտք գործենք, պիտի հնազանդվենք։ Եվ այդ հնազանդությունը ի՞նչ է, պետք է դուրով անցնենք։ Երբ որ դուրի մեջով անցնում ենք, մենք ունենք հոգի, մարմին եւ միտք, չէ՞, մեր երրորդությունը միասին է դուրով անցնում, չէ՞, իմ մարմին չի անցնում, իմ հոգիս մնում դուրի այն կողը, չէ՞,
մեր երրորդությունը լրիվ այդ դուրից անցնում։ Ուրեմն, երբ որ մենք Աստու խոսքը կարդում ենք, երբ որ Հիսուսին որպես դուռ ընդունում ենք եւ այդ դուրից անցնում ենք, պիտի մեր հոգին, մեր սիրտը, մեր միտքը, մեր մարմինը այդ դուրից անցնի։ Այսինքն Աստու խոսքը պիտի ամբողջ մեր էության վրա ազդի։ Ամեն։ Այսինքն մեր միտքը պիտի բերենք Աստու լույսի տակ, մեր մարմինը եւ մեր ամբողջ էությունը, որպեսզի կարողանանք այդ դուռը անցնենք։ Ինչպես որ մարդը դուռից չի կարող կիսատ-պրատ անցնի, իր երրորդությունը որպես միակ անձնավորություն է դուռից անցնում, մենք էլ Աստու խոսքով պիտի ամբողջ մեր էությանը ազդի։ Օրինակ մենք պահք ենք պահում, ինչի համար, որպեսզի մենք, եթե մենք ուտելիքի չկարողանանք մեզի զսպենք, ո՞նց կարող ենք մեզի մեղքից զսպենք, հարց է, չէ՞։ Եթե ուտելու բանի չկարողանանք մենք հրաժարվենք, մեղքից ո՞նց կհրաժարվենք։ Ուրեմն այդ միա ձևը, որ մենք վարժվում ենք, որ ոչ ասենք, ամեն բան չի, որ պիտի այո ասենք, մենք պիտի իմանանք ոչ ասենք, ոչ ասենք մեղքին, ոչ ասենք մահին, ոչ ասենք որոշ ուտելիքներին, հրաժարվենք եւ մեզի սովորեցնենք, որ Աստու կարգ ու կանոնով ապրենք։ Ինչպես որ մարզիկները մարզվում են, փորձում են, չէ՞, տարբեր փորձեր են անում ժամանակներ, ամեն շաբաթ տենց դասավորված ժամի վրայից, որ իրենց մարմինը հզոր լինի, կարողանան մրցության ժամանակ լավ մրցեն, մենք էլ հոգևոր կյանքում պիտի անընդհատ այդ մարզանքը ունենանք, Աստու խոսքը կարդանք եւ սովորենք եւ ծոմա, պահքա, ամեն ձեւի մեզի վարժեցնենք, վարժեցնենք, որ կարողանանք հնազանդվենք Աստուն, հրաժարվենք մեղքից, որ հրաժարվենք մահից։ Աղոթում ենք, ասում ենք, Տեր, պահի չար խորհրդից, խոսքից եւ գործից։ Մեր պայքարը մեր մտքի մեջ է, սիրելիներս, չար խորհուրդներ, չար մտքեր, պետք է հենց սկզբից, արմատից պետք է մենք չարը եւ մեղքը չորացնենք, ոչ ասենք։ Ասում ենք, չարին հակառակ կանցնեք եւ կփախչի։ Մենք մեր մտքի մեջ պիտի առիթ չտանք չար բաներին, որ մտածենք կամ ուզենանք անգամ առիթ տանք, որ այդ կյանքի գա։ Այս շատ կարևոր է։ Կամ ատելություն, խռովություն, հետևնախոսություն, այնիշ որ չար բան կա մեր մտքի մեջ, մենք երբ որ արմատախիլ չենք անում, այդ սկսումը աճել, սկսումը աճել եւ սկսումը մեզի իրա գերին դարձնել։ Մենք արդեն մենք Աստուծո իշխանությունից հեռանում ենք, գալիս ենք այդ գերության մեջ։ Եվ այդ գերությունը մեզ պահում է Աստուն մոտենալուց։ Եթե մենք այդ խրովություն ենք պահում, եթե քեր ենք պահում, եթե դուռ ենք շրխկացնում մեկի երեսին, այդ դուռը մեզ համար ենք փակում, ոչ թե դիմացինի համար։ Մենք Աստու ողորմության դուրն ենք փակում մեզ համար։ Եթե մենք աշխարհի այն ծերը նստած, մենք մեր տունը իր դեմ թշնամություն ենք խոսում, նրան ոչինչ չի լինում, այդ մենք ենք, որ դուրը փակում ենք Աստու առաջ մեզ համար։ Մենք ինչ որ անում ենք, մեզ ենք անում, եթե լավ ենք մեզ համար, եթե վատ ենք մեզ համար։ Սողոմոն ինչ ասում, ասում Աստված վերջերը ամեն լավ եւ վատ գործերը գդատի։ Մենք պատասխանատու ենք մեր գործերի համար եւ չթողնենք, որ ուրիշի չարը, ուրիշի վատը մեզի հեռացնի մեր նպատակից։ Մեր աչքերը պիտի ուղենք դեպի մեր նպատակը եւ ամեն մեր խոսքը, գործը, խորհուրդները, ամեն ինչ պիտի ուղված լինի այդ նպատակին, մինչեւ որ հասնենք։ Պատկերացրեք, ճամփորդություն ենք ուզում այդանք, մյուս քաղաք, չէ՞, այդ ճանապարհին մեզ համար ցած գանք, էլ ցած գանք, հետ գանք, այդ երբ կհասնենք այդ քաղաքը, որ ուզում ենք գնանք, նույնը մեր կյանքն է, պիտի նպատակ որոշենք եւ հասնենք այդ նպատակին։ Եվ մի հատ ամենակարևոր բաներից, որ մեզի հերու ապահում, վանում է այդ ճանապարհից, ծուլությունն է, սիրելիներ, ծուլությունը ամենավատն է այս մեջտեղը։ Այստեղ կարդամ Եբրայեցիս 3-րդ գլուխ 7-ից 19 համարները։ Ուրեմն Եբրայեցիս 3-րդ գլուխ 7-ից 19 համարները։
Ասմա նրա համար ինչպես Սուրբ Հոգին ասում է. Այսօր եթե նրա ձայնը լսեք, մի խստացնեք ձեր սրտերը, ինչպես բարկանալու ժամանակում են։ Փորձության օրը անապատի մեջ, ուր որ ձեր հայրերը փորձեցին ինձ, քննեցին ինձ եւ տեսան իմ գործերը 40 տարի, նրա համար զզվեցի այս ազգից ու ասացի, միշտ մոլորվում են սրտով ու նրանք չճանաչեցին իմ ճանապարհները։ Այնպես որ ես երթում արի իմ բարկությունումը, թե պիտի չմտնեն իմ հանգստի մեջ։ Նայեցեք, եղբայր, միգուցե ձեզանից մեկումը անհավատության չար սիրտ լինի, որ ապստամբվի կենթանի Աստվածանից, այլ իրար որդորեցեք ամեն մեկ օր, քանի որ այսօր է ասվում, որ ձեզանից մեկը չխստանա մեղքի խաբեությունովը, որովհետև մասնակից եղան Քրիստոսին, եթե այն հաստատության սկիզբը մինչև վերջը պին բռնենք, քանի որ ասվում է, այսօր եթե նրա ձայնը լսեք, մի խստացնեք ձեր սրտերը, ինչպես որ բարկացնելու ժամանակումը, որովհետև ոմանք որ լսել էին բարկացրին, բայց ոչ թե Եգիպտոսից Մոսեսի միջոցով բոլոր դուրս եկածները, ումից զզվեցավ այն 40 տարին, չէ՞ որ մեղ գործողներից, որոնց ոսկորներն ընկան անապատի մեջը եւ որոնց երթում արա, որ իր հանգստի մեջ չպիտի մտնեն, թե եթե ոչ անհավատներին, եւ տեսնում ենք, ով չկարողացան մտնել անհավատության պատճառով։ Տեսեք, քանի անգամ ասում, ասում է, այսօր մի խստացրեք, ամեն մեկ ու ամեն օր իրար հորդորեցեք, ասում այսօր է ասում, այսօրն ա մերը, սիրելիներս, երեկը անցել ա, վաղն էլ դեռ չի եկել եւ մենք չենք իմանում, որ մեզ ինչ ա սպասում, մենք որ մեկս կարող ենք հաստատ ասենք, որ ստեղից տուն ենք հասնելու, ոչ մեկս, ուրեմն այսօր եւ հիմա է ժամանակը, Աստված պնդում է, այսօր մեր փրկության օրն է, այսօր ժամանակն է, այսօրն է մեզ տրված, է շատ կարևոր է, ու երբ որ ծուլություն ենք անում, ասում ենք, դե լավ, վաղը կապաշխարեմ, մի օր շաբաթ կետամ խոստովանության, ու տենց շարունակ հեռանում ենք Աստծուց, մենք ինչ գիտենք վաղը մեզ ինչ է լինելու, մենք այսօրն ա մեզ տրված, եւ այսօրը մենք օգտվենք եւ մութ գործենք Աստծո ներկայությունը, ամեն օր պատրաստ եղեք, ասումա գողի նման եմ գալու, դուք չեք իմանում օր ու ժամը, մենք չենք իմանում, դրա համար էլ ամեն օր պիտի մենք ջանանք եւ այդ նպատակին մենք գնանք, նպատակը մեր Աստծո արքայությանը մեջ ա, եւ այդ ուղղությամբ էլ ապրենք, որ Աստուն էլ չբարկացնենք։ Իսրայելացի 40 տարի մոլ, 11 օրը 40 տարի է պտտվան, որովհետև որ մոլորված սրտեր ունեն, մեղավոր էին եւ Աստուն բարկացրել էին, եւ այդ ամեն քանի միլիոնից 2 հոգի մտան Աստուար խոստացյալ ավետյաց երկիրը, ճիշտ է, քաղեք նո քելավը Այդը, ուրեմն մենք էլ պիտի սրտներս չխստացնենք, տեսնում եք, որ գնում ենք, օրինակ, ուզում ենք սրսկվենք, անկախ մեզանից սենց հավաքվում ենք, չէ, երբ որ տենց ենք անում, ինչ է ելում, այդ նյութը, որ ուզում մտնի մեր մարմնի մեջ, չի ստացվում, լավ չի ելում, բուժքույրը ասում է, թե ռելաքս պահի, ինչու, որտեւ երբ որ հանգիստ ես, ամեն ինչ հանգիստ ընդունում է մարմնի մեջ, այդ դեղը կարողանում է հանգիստ ներծրվի, ծծվի մարմնի մեջ, Տերնել ասում է, սրտեր մի խստացրեք, փափուկ պահեք, որպեսզի Աստու խոսքը մտնի ձեր մեջ, գործի ձեր մեջ, ինչքան որ մենք հակառակենք, ինչքան որ Աստված մեզ մեր մեղքերը հայտնում է, մեր սրտերը խստացնենք, ինչքան մենք մեզ արդարացնենք, բան դուրս չի գա, սիրելիներս, այն Աստված է դատավորը եւ ինքը պիտի մեզի արդարացնի։ Այսօր Էլի Եբրայեցիս 4-րդ գլուխ 2-րդ համարը ինչ է ասում, ասում է, բայց նրանց օգուտ չբերավ ավետիքի քարոզության խոսքը, որովհետև չխառնվեցավ հավատքի լսողների համար։ Մենք եթե գալիս ենք քարոզ ենք լսում, երբ որ գալիս ենք այստեղ, պետք է այն մտքով գանք, որ Աստված է մեզ հետ խոսում, ոչ թե այսինչ քույր կամ այսինչ եղբայրը, աղոթենք Տեր, դու այսօր ինչ խոսք ունես մեզ ինձ ասելու, խրատելու, դատելու, մխիթարելու,
դաստիարակելու, աստված տարբեր ձևերում մեզ հետ խոսում է։ Դեր, դու ինչ ունես այս քրոջս եղբոր բերանից ինձ հետ խոսելու։ Մենք պիտի գանք աղոթքով, աղոթենք խոսողի համար և աղոթենք լսողի համար, որպեսզի Աստծո ներկայությունը դիպչի մեզի, և մենք լիացած, ստացած, հագեցած, կշտացած, Աստծո խոսքը ընդունած վերադառնանք, որպեսզի կյանք գա մեր մեջ, որպեսզի Աստծո խոսքը մեզի օգուտ բերի, եթե գանք նստենք, չլսենք, լսենք և այստեղ թողնենք գնանք, դա մեզի ոչ մի օգուտ չի տա։ Ասմա ճիշտ որ մեքենան դնես բան սերվիս, բայց այդ դնես գարաժը, բայց այդ չի ոչ մի անգամ սարկվի, եթե մինչև որ մեկ իրա վրա չգործի, չէ՞, եթե մենք ամեն օր գանք եղբայրակցություն կամ եկեղեցի, դա մինչև Աստված մեր վրա չգործի, մենք չի փոխվի։ Եվ դրա համար էլ ասմա, երբ որ քարոզը լսում եք, հավատի հետ խառնեք, Աստու խոսքը հետ ասում, քարոզության ասմա, բայց նրանց օգուտ չբերա, որովհետև որ քարոզության խոսքը չխառնվեցավ հավատքի հետ լսողների մեջ։ Մենք այսօր ինչպես կարող ենք ստե օգուտ քաղենք, որ այս խոսքը մեր հավատքով խառնենք, հավատով գանք և հավատով լսենք, որ ոչ թե անձնավորությունն է խոսում, այ Աստված է ուզում խոսի մեզ հետ, և այդ ժամանակ մենք կստանանք Աստծուց, կլցվենք Աստծուց, կզորանանք։ Եվ այդ այսօր է, ամեն օր, ամեն օրը, որ մեզ տրված է, եթե այդ օրը արթնանում ենք, ողջ ենք, այդ օրը մեր օրն է սիրելի ներս, այդ օրը մեր փրկության օրն է, տեսնենք մեր մեղքերը Աստու հայելու մեջ, Աստու խոսքի մեջ և հրաժարվենք։ Եբրայեցիս 4:12-13 ինչ ասում, որովհետև Աստու խոսքը կենդանի է և զորավոր և ամեն երկսայրի սուրից ավելի կտրուկ է և թափանցում։ Մերեցեք։ Եվ թափանցում է մինչև շունչի և ոգու և հոդվածների և ծուծի բաժանվելը և քնողը, սրտի, մտքերը և խորուրդները, և չկա մի արարած աներևույթ նրա երեսից, բայց ամենն էլ մեր և բաց է նրա աչքերի առաջին, որի հետ է մեր բանը։ Ուրեմն ինչ ասում, Աստու խոսքը, այսինքն այդ դարպասը, այդ սահմանը, որ ուզում ենք անցնենք, մենք ապակու նման ենք Աստու առաջ, մեր մեջ ոչինչ չկա, որ Աստված չտեսնի, Աստու խոսքը հետ ասում, և ամեն բան մեզ քննում է, մեր միտքը, մեր սիրտը, մեր հոգին, մեր մարմինը, և մենք պիտի հնազանդեցնենք, որ կարողանանք այդ դարպասը անցնենք։ Եվ կարևոր բան, ես շատ եմ լսել, ասում են Աստու խոսքը կենդանի է, այս այնը, բայց այս մասը ավելի հետաքրքիր է, բայց ամեն էլ մեր և բաց է նրա աչքերի առաջին, որի հետ է մեր բանը, մեր բանը ում հետ է, մեր բանը Աստու մո հետ է, որ ասում ամեն բան նրա աչքերի առաջին է, մենք չենք կարող դիմակ խփենք Աստուն, Աստու առաջ, մենք չենք կարող Աստուն խափենք, կարող են մեր կողքիններին խափենք, բայց Աստուն չենք կարող խափենք, Աստու հետ պիտի պարզ լինենք, անգամ մեր խոս, մեր մեղքերից իր այդ պարզ խոսենք, Տեր, ես չեմ կարողանում այսինչին ներեմ, Տեր, ես չեմ կարողանում այսինչ մեղքից հրաժարվեմ, ասում չունեք, որովհետև չեք խնդրել, ասում ով այն հայրը, որ ձուկ ուզի իրան օձ տա, կամ հաց ուզի քար տա, մենք պիտի Աստու հետ ապրենք և մտերիմ լինենք և պարզ լինենք և ոչ մի բան չտակցնենք, ինչի, որովհետև չենք էլ կարող, ինչի ենք ճանանում, ինչի ենք ճանանում, որ Աստուց թաքցնենք, մեղքի պատճառով։ Հիշում եք դրախտում Աթամն ու Եվան, քանի որ դեր այդ միրգը, պտուղը չէին կերա, Աստու հետ շփվում էին, գնում էին, գալիս էին, բայց երբ որ կերան տեսան մերկ են և թաքնվան Աստուց, Աստված ասավ, Ադամ ուր ես, հիմա էլ Աստված մեզ ասում է, ուր եք, ուր եք, մենք պիտի Աստու ներկայության մեջ լինենք, չպիտի թաքնվենք, եթե այն օրը Աթամն ու Եվան ասեն, Տեր, ներիր, մենք սխալվանք, ես օձը մեզ խաբես, մենք էլ չհնազանդեցինք քեզի, բայց իրաց մեղքը գցան օձի վրա, ասան, Աթամն ասավ Եվանը տվե, Եվան ասավ օձն է խաբե, եթե մենք այսօր ապաշխարենք, եթե Աստու հետ պարզ լինենք, մեր մեղքերը տանենք, թողություն կստանանք,
Եվ այդ դուրը առիթ կունենանք անստենք, ելումուտ անենք, աստու ներկայության մեջ։ Եվ այդ մեզ համար կյանք կբերի։ Միշտ հիշենք սիրելիներս, աստու հետ պարզ լինենք։ Ամեն մեր խնդրանքները, մեր աղաչանքները, մեր կարիքները, մեր մեղքերը, մեր սխալները, ամենը հանձնենք աստուն և իրանից խնդրենք, որ մեզի օգնի։ Մենք չունենք, որովհետև չենք խնդրում։ Պետք է հասնենք մեր նպատակին։ Եվ այդ նպատակը ինքը ցույց է տալիս ճանապարհը։ Ինքը անկարելի բան մեզանից չի ուզում, ինքը մեզ մենակ չի թողը։ Ասում է, ես ձեզ որ չեմ թողնի։ Աշակերտները անհանգիստ են, ասավ, ես կեթամ ձեզ համար ուրիշ մխիտարիշ կուղարկեմ։ Դե Հիսուսը գնաց, բայց Սուրբ Հոգին ուղարկեր մեզ համար։ Եվ ինքը ամեն ժամանակ պատրաստ է մեզ օգնելու, դաստիարակելու, սովորեցնելու, մխիտարելու։ Բայց պետք է խնդրենք, պետք է աչքերս ուղղած լինեն մեր նպատակին, սիրելիներս։ Եվ այդպես դա Աստված, որ Աստուք խոսքը հավատքով ընդունեն, որպեսզի ամենիս համար իսկապես կյանք բերի և հասնենք այն մեր սուրբ նպատակին։ Հիսուսի անունով ամեն։